ձեր սարքած ֆունկցիաները dump չի անում։ Այսինքն եթե տվյալների բազան ջնջվեց, այդ ձեր սարքած ֆունկցիաները կորելու են, չեք կարող օգտագործել։ Ոնց որ բոլոր cloud-ները cloud տեխնոլոգիայում, այնպես էլ Google Cloud պլատֆորմը դա պլատֆորմա է, որը տրամադրում է տարբեր տիպի սերվիսներ, ցանկացած ինֆրաստրուկտուրա, ցանկացած սերվիս, որը կապ ունի IT-ի հետ, կարող եք իրականացնել Google Cloud պլատֆորմի միջոցով։ Շեշտադրվեց Boom Cloud-ի վրա ու բացատրվեց իրենց կոնկրետ ինչա Google Cloud պլատֆորմը։ Օգտագործել են G-Cloud հրամանը, որը թույլ է տալիս աշխատել Google Cloud պլատֆորմայի հետ։ Բացի այդ օգտագործել են ոչ Google-ի հետ կապված, արդեն օգտագործել են Linux մեքենաներ, Linux օպերացիոն համակարգ, կոդավորել են HTML-ով, PHP-ով, աշխատել են MySQL տվյալների բազայի հետ, IP Tables Firewall-ի հետ եւ DNS ծրագրի հետ, DNS իրենց domain կոնֆիգուրացիա անելու համար, այսինքն կայքի անունը IP հասցեի հետ կապելու համար։ Ամենալավ արդյունքն է, որ դասանդողը կարող ստանա ուսանողներից, որ տեսնում է, որ իր տված առաջադրանքը 5 գումարածով են ստանում, այսինքն ավելի լավ քան ակնկալվում է։ Իրար հետ կաշխատենք հետագայում։ Այդ ամենամեծ ոնց որ շնորհակալություն եմ տալիս։ Կասենք ծանոթ ենք դրում։ Բայց դա կարակը դա, ես կարող եմ ռեֆերենս տամ, լուրջ եմ ասում։ Այգով բանով հանդես մեկը։